Για να χαμηθούμε, μήτε πρότσινε και που γερε κουστό. Βατζατά, που υπό, που εσπέσαμε βαθιάν. Εσ ρίτμε, εν ρίτμε, μη κιτσκί. Արյուս հետո։ Հետո սենց էլի։ Սիրտս կանգնեց այդ ցավտան։ Հա իմն էլ։ Ուղղակի երեխեք նոր շարժում եմ սովորել։ Անընդհատ անում եմ, որ հիշեմ էլի։ Իսկ կլինի այդ պարեն շարժումները պապյանից սովորես, ոչ թե ասենք Վանդամից։ Բարև երեխեք ջան։ Բարև։ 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 Բարև Սիլվի ջան։ Կար ջան, եկել եմ մոտդ պարի։ Անիտան ասեց, որ դու ես իմ հետ պարապելու։ Ես կպարապեմ։ Վայ, ես կպարապեմ, Սիլվի ջան։ Ոինչ լովը։ Երեխեք, մատ թողեք թող Սիլվին որոշի, հա։ Սիլվ, եթե ուզում ես կար ժամանակում լավ պարել սովորես, ուրեմն պիտի ընտրես ինձ։ Քո ասածին համապատասխանում եմ։ Մենակ կարճ բառը ու քո բույթ ելնելով։ Ես Սենց Դավաճանը հեչ չէի տեսել։ Լուրջ եմ ասում։ Լավ, ես էլ հեչ, բայց Անիտային ո՞նց կարելի է Դավաճանել։ Բարև երեխեք ջան։ Բարև։ Այդտեղ ես գործ առաջարկեց ձեր դպրոցում։ Զանգեց ասեց հարվածային գործիքներ հետ վերցրու, ու արի։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ մամայի համար։ Վերջապես այդ կնոջ գլուխը մի քիչ կհանգստանա։ Իսկ կլինի այդ հարվածային գործիքը 10 մարդամեկին հարվածեմ։ Չէ, Զինա ջան, թանկանս գործիք է դա, որ բուտ տեղին է կպնում, վնասվում է։ Ներսում տկլոր մարդ կա։ Չէ։ Սիլվի ջան, ի՞նչ ա եղել։ Հեչ, ընկերոջս հետ ա կապված։ Վախ, մամա ջան, դու ընկեր ունես։ Ունեի։ Երջ ունես, մերել ա։ Չէ, անընդհատ ինձ ա սպանում։ Համարը տուրել ա, համարը տուրը զանգեմ պորտը տեղը դենը, երևի խախտվել ա, հա։ Բայց կուշ կլինես, հա, ինքը հարուստ տղա ա, մեծ շրջապատ ունի։ Լսի, բայց ասում եմ իմ զանգելը սխալ չի լինի։ Դե ոնց որ ես ի՞նչ գործ ունեմ ձեր անձնականի մեջ։ Մախրը դյադա գյուտեքի հետ ոնց եք ընկերություն անում է։ Լսի, բայց այդ Գարիկը որ գնացել եք մանգալու, ընկերը չխանդես։ Գարիկ իմ դասարանցին է, ուրիշ ոչ մի բան չկա մեր մեջ։ Համեն մենք այդ օրը էլի կռվել էինք ընկերոջս հետ։ Հասկացա։ Փաստորեն այսօր մենք արխային կարան գնանք մանգալու։ Ախպերս կյանք չի, որ մենք ենք ապրում։ Գոնը սիրուն աղջիկ լինեի, գնայի միստ եզրքին մասնակցի, ինչ կլներ։ Ասենք մասնակցեցիր, հետո։ Ոնց հետո։ Հետո լիքը բան։ Հետո ասենք, դես ինչ առաջարկներ կստանայի։ Հեչ որ չէ, ասենք այն ամենաթեթև բանն եմ ասում, մի հատ հարուստ բիզնեսմենի հետ կպսակվեի, չաղ ու բախտավոր իմ համար կապրեի։ Այ որ չաղանայիր, այդ հարուստ բիզնեսմենը քեզ կթողներ։ Ախպեր, դե այդքանից հետո թողնում էր, թող թողներ։ Ի՞նչ գիտի,
Են գործից էլ չզանգեցին։ Ուրիշ գործ մանարի։ Ոնց մանգամ։ Այ քո համար ես հիմա լավ գործ կգտնեմ։ Միասին հատակը կլվանանք։ Հատակը։ Հա։ Ասում եմ ոնց մանգամ։ Բանում գործ կա։ Բարաբան ջան, ես խարիոգրաֆ եմ, ցավը տանեմ, բարաբանի հետ ի՞նչ գործում։ Բայց ինչքան փող էին տալիս։ Այդքան 3 ժամվա համար, հա։ Հլա մի րոպե։ Ապեր մի ժամից այդ բարաբանը քո մոտ է լինել։ Հա։ Ջան, ջան, ձեր ցավը տանեմ երեխեք ջան։ Որս ի՞նչ լավ եմ փորում նրա։ Լսիլա, սրանով 6-8 էլ նոմ աղբել։ Հա։ Հələ մա ապա, ապա, ապա։ Երակրես կուտեմ, ինչի պետք է ձրի սնունդից հրաժարվեմ։ Մի հատ էլ տակդիրը չփոխեմ։ Չէ, տակդիրս արդեն տղեկը փոխել են։ Այդպես իսկական ձեռքերս չեմ կարողանում շարժեմ, Արուշ։ Երբ ինքան գործեմ արի բռնվելա։ Լուրջ ես ասում։ Ես էլ գիտեմ կատակ ես անում։ Չէ, այ ախպեր, ինչ կատակ, նայ։ Երեք տանը ինչքան մաքրություն կար արել եմ։ Պոլերով, պատերով, պատուհաններով, դռներով, խալիներով լրիվ լվացել եմ։ Բայց ձեր տանը խալի չկա։ Հա։ Հարևանի խալիներն եմ միջացրել հայոց լվացել։ Հա։ Սա առանց մամայի օգնության ճաշ պատրաստի։ Երկու ժամ պետքա դնեն հեռախոսով զոքանչիսըդ սարքեն։ Բայց լավն է, դա կա։ Որ խնդրեմ թուշս կքորես, Արյուշ։ Հա։ Այ աղջիկ ջան, մի քիչ կամացելի, դից շոյող էլի ավելի շատ։ Նապրես։ Արյուշ, այսօր կարող ես գաս մերտում ճաշ պատրաստես, այսօր իմ հերթն է։ Հապես դու ասացիր, որ չես թողելու ճաշը կինդ պատրաստի։ Հա, բայց դու իմ կինը չես։ Դե ուրեմն քրոջդ կասես, թող ինքն էլ գա պատրաստի։ Մետ խնդրում եմ, էլի դիրական ջես հեռախոսը։ Ձեռել ունես, ոտել ունես, որ մեկով ուզում ես դիր։ Արիշ ջան, ասում եմ, դիրական ջես։ Նյա։ Գոքորը չի պատասխանում, որ ասեմ ընդունվել ես աշխատանքի։ Նամա գրի մի հատ։ Գրել եմ, բայց դու չգիտես, որ հիմա ոչ մեկ իր մեյլերը չի ստուգում։ Լավ, սպասի մի հատ, փորձեմ, եթե չպատասխանես, մյուս տղային կկանչեմ։ Արյուշ, Արյուշ, մի հատ դիրական ջիս։ Լավ, let's go։ Խնդրում եմ Գոքորին այսօր մի զանգահարեք։ Ինքը չի կարողանում պատասխանել ձեր զանգերին։ Արյուշ, ի՞նչ ես անում, կարող է կարևոր զանգեր։ Կյանքը, ամեն ինչ է հնարավորը։ Տարօրինակ մարդիկ են։ Ինչի՞։ Մի աղջիկա վերցրել։ Ասում ա Գոքորին այսօր մի զանգեք։ Ինքը ձեր զանգերին այսօր չի կարա պատասխանի։ Չի պատասխանում, թող չպատասխանի։ Այն մյուս տղային զանգի, թող լավ։ Այդպես բան։
Տենց էլ կանենք։ Արտեմ ջան, բա ուր է հարված այն գործիքները։ Հեսա։ Բա ուր է։ Ստեղ էի դրել։ Խրասեղի չի, որ ասեմ, իտեղ ենք եք օրելա։ Լավ, Արտեմ ջան, ամեն դեպքում գտի բեր, որ կամ փորձնեմ, լավ։ Ոչ մի տեղ չկա։ Ես ձեր վրա եմ զարմանում։ Մարդել կբեր այդ գործիքները անտերու դուս կթողի բեմի վրա։ Ասեր մարդը մտնում դուրս գալիս։ Ես չեմ հասկանում, հարվածային գործիքներ գողանալը այդքան հեշտ է։ Դա չէ, ի՞նչն է հեշտ։ Գիտես ինչ ձենը անում, դեմ, շեղ, շրեղ։ Ես ընկերոջս հետ շատ եմ տեղափոխել այդպես գործիքներ, դրա համար գիտեմ էլի։ Ստեղ տեսախցիկներ չկան։ Ստեղ տեսախցիկներ կա։ Չէ, ցավոք սրտի չկան։ Պետքա ոստիկանություն կանչել։ Ահա։ Դա չէ ոստիկանություն։ Դու կարգին տղա ես երևում, Արտյոմ ջան։ Մենք հլա իրարից դա լիքը սուրճ կխմենք, ախպեր ջան։ Հա, չգտա՞ք։ Դե Անիտա ջան, կգտնենք, հո չի ցնդել, ցավը տանեմ։ Կարող էր ցնդելա։ Կարող է եւ ցնդելա։ Ալո, բարո ձեզ, դուք զանգել եք ես ամառով։ Այո, Գոքոր ջան։ Զանգել էի ասել, որ դուք բոլոր փուլերն անցել էիք եւ ընդունված էիք աշխատանքի, բայց լուր։ Բայց որ չպատասխանեցիք, մենք ուրիշ տեխնացուել ունեինք, իրան կանչեցինք։ Այսինքն ես վերջ, հա։ Ցավում եմ, բայց այո։ Ուրեմն տենց, հա։ Ուրեմն մենք այդքան տանկ առնենք իրար հետ, ծանոթանանք, շփվենք։ Ես ձեզ իմ սրտի մեջ ներգրավեմ, դուք ինձ ասեք վերջ, հա։ Դե ի՞նչ կարող եմ անել։ Մյուս տղային արդեն կանչել ենք։ Իսկ այդ տղան արդեն եկել է։ Դեռ ոչ։ Աու։ Սաճկիս լանչի են, հա, դուրս եկեն։ Արմյանский կոնյակ։ Սի Դեյվիդ Կոպերֆիլդը պատանն ինձ չի կարում ցակի անցնի, ոնց որ դու։ Բարո ձեզ։ Բարո ձեզ։ Ես Համլետն եմ, որ կանչել եիք աշխատանքի։ Դուք եք հա Համլետը։ Դուք էլ երևի տնորեն եք, հա։ Չէ, տնորենը չեմ, բայց նրան շատ եմ հարգում։ Ինչի եք ուշանում։ Ես չեմ ուշացել։ Ձեր ասած ժամից էլ կես ժամ շուտ եմ եկել։ Էդ լավ չի, որ շուտ եք եկել կես ժամ։ Կես ժամ շուտ էլ ուզենալու եք տուն գնաք։ Աշխատանքային փորձ։ Կա։ Հա, ես իմ ինտերվյու ժամանակ ասել եմ։ Էդ էլ լավ չի։ Հեչ լավ չի, որ փորձ ունեք, որովհետև մեզ անփորձ աշխատողներ են պետք։ Ինչ ծրագրեր եք տիրապետում։ Որտեք զել տիրապետում եք։ Իհարկե, ես ավելի բարձր ծրագրեր եմ տիրապետում։ Ամեն ինչ կանի, որ իրան չընդունենք, հա։ Ինչի՞։ Լավ, մի հարցել են տալիս ճապոներ են։ Եթե պատասխանեցիք, կընդունենք։ Ես ճապոներեն չգիտեմ, ռուսերեն ու անգլերեն գիտեմ։ Ռուսերեն ու անգլերեն ով չգիտի։ Չէ, լավ, չէ, չեղավ։ Մենք ձեր չենք վերցնի։ Մենք մյուս տղային կվերցնենք։ Անունը ինչա՞ չ։ Գոքոր։ Մենք Գոքորին կվերցնենք, որովհետև ինքը լրիվ համապատասխանում է մեր պահանջներին։ Ահ, ինչ ասեմ, հաջողություն ձեզ։ Հաջողություն ցավը տանեմ, հաջողություն։ Արա, բայց կսազեր քեզ տնորը, էլի Գրիգորի։ Կար, եթե մենք ամուսնանանք։ Ինչ։ Բայց ինչի լարվեցիր, ինչի փոշմանել ես։ Չէ, ուղղակի որ ասեցիր, եթե դրա համար բան եղա էլի։ Եթե չկա։ Մենք որ ամուսնանանք, որտեղ ենք ապրելու։ Մեր տանը։ Ձեր ворцов տանը։ Դե կամ էլ պապատ մեզ տուն կնվիրի։ Ես քեզ ասում եմ աղջիկանիցս, յանտուր դու տուն ես ուզում, արա։
Կար, իսկ ինչ ես մտածում, որտեղ ես աշխատելու։ Կարի, դու ես նայում։ Ոչ մեկին։ Հույսը դի վրա չտնես։ Ես քեզ գործ չեմ տալու։ Արի ախպել, արի, ինձ կներես, համջն, ես շատ վատ ինտերվյու վերցրի քեզնից, հիմա հետ եմ կանչել, որ նորից ինտերվյու վերցնեմ նորմալ։ Ոնց ասեք, բայց դուք ինչ պաշտոն եք զբաղեցնում այս կազմակերպությունում։ Ես չափազանց հարգված անձնավորություն եմ տվյալ կառույցում, ուրիշ ոչինչ։ Ախպել, լավ, շամպայնով եք նշեք կոչում։ Ես սա թմբուկըք, հետո էլ ասում ես չկա, չկա, կորիլա։ Կամ էր դպրոցում լավ պոկուսնիկ է հայտնվել, կամ էլ լավ շոսրի։ Պոկուսնիկ։ Շոսրի ֆոկուսնիկ է երևում էդ ե։ Դե ասում եմ, կարևորը, որ ես թմբուկներդ գտնվել է, դե չեն գելեք ֆոկուսնիկ եք մանգալի, շուս, ալը, հա։ Հա, փողը վաղը կվեկալ եմ, հա, պայի մոտըտ վաղը կվերցնեմ, հա, հա, կգամ կվերցնեմ։ Տեսակ էտ շուստրի ֆոկուսիկին։ Մտացում եք ինքն եք տարել։ Հա, բավա տարել, խոսալու զևիշ չէ երևում, սենց որ շառակի ոտերից էլ երևալու, որտև ոտերը կջարդը։ Մոռացել։ Բաչա, ձերը չէ, Մայքլ ջան, եղավ շատ լավ, ուղղակի ես հիմա այլևս չեմ կարող խոսել, թևերս բռնված են։ Ահ, այս հանկարծ մարդացում, հա, լավ, իբր դու չէիր ուզում, հայ։ Գործերը քո վրա է։ Սիլվի ջան, եթե դեմ չես, ես քեզ կուղեկցեմ։ Ես դեմ չեմ, բայց ինքերս հաստատ դեմ կլինի։ Եկելա։ Հա, եկելա։ Ես քեզ մի հատ խորհուրդ տամ, հա, անկեղծ, մի քիչ կոշտ եղ իր հետ, ոն նույնս կրվի իր հետ, որ կյանքում չգա։ Կատակեր, գնա։ Հա, ես էլ ասեցի ցնդել ես։ Հրաչ, ապեր, գնի այսօր ես իրան տուն ճանապարհին, ու սրանից հետո իրան հերթով մոտիկանանք, մի օր դու, մի օր ես, մի օր դու։ Հարց չկա բայց, այսօր քո հերթը, գնա։ Հա, հրաչ։ Այ ջան, իմացյալ մահը մահը, իս չի իմացյալ մահը, հարիվություն, կարը թարիվ։ Գոքով շուտ տարի արյուշը ընկել է։ Ընկելա ձերքը տուր թաշիկը բարձրնում։ Գոքով շուտ տարի, հա։ Ձինա ջան, որ գամ, սուրճը սկսարը, իսկ ես սարը չեմ սիրում։ Կոքոր, արագացրու, ես կեզ հետո սուրճ կդնեմ։ Ախ, չեմ կարող ոտը շարժեմ, Կոքոր, չեմ կամ կանգնեմ, ցավում է։ Չես կարողանում, մի քիչ պարկի հանգստացի, հետո կկանգնես։ Ո՞նց եմ անցնում, ուզում էի մի հատ հնարք անեի, նոր գնայի տուն, այն էլ ընկա։ Լավ, սպասի, տղերքին կանչեմ, գան գրկեն գրկած տանեն տուն։ Չեմ։ Ուզում ես տապոկնություն զանգեմ, գան գրկեն գրկած տանեն տուն։ Այ տղա, չես ֆայմում, աղջկան գրկես։ Եղբերիս ծանր բան չեմ բարձրացնում, բավուր ճժից կտրվեմ։ Ծանր բանը դու ես։ Լավ, սպասի, գնամ տղերքին հաջողանեմ, գամ գրկեմ գրկած տանեմ տուն։ Հա, չէ։ Չեմ ուզում ախերը քեզ նեղություն տամ։ Նեղություն չի, այդ ծավը տանը ես սովոր եմ, ամեն օր մեր երթուղեինների մեջ մի 6-7-8-17 գրկում գրկած տանում եմ տուն։ Ապերիկ ջան, մի հատ էս սարդը կտաս, հեսը կբերեմ։ Չի կծում, չէ։ Չէ։ Դե, չտու վերցրու ջանս պշակավում, հա։
Հեսա կբերեմ։ Արի, կոքոր, հա։ Ապեր, արյուշը հաստատ ձևացնում, հա։ Ուզում է իրեն գրկած տանեմ տուն։ Ներ չի, ես չեմ ուզում, բայց ներվերը ուտելուց էլ չէ երաշարվի։ Թարս է, էլի։ Ինչ է։ Մի օր չեղավ Անիտայի ոտոլում։ Լու, որը ճանցի։ Արյուշը նենց գորացիր խեղճի ընդոնին սատկեց։ Որ, ես քո սարկած, նա։ Չէ, այ արյուշը ինձ ուր այդքան ձեռի շնորհքես սենց սարծ արկեմ։ Բա ինչի տեն ծարեցիր։ Բա դու ինչ էիր ուզում ինձ դնեիր եզի տեղ։ Բայց ես քեզ եզի տեղ չեմ դրել։ Ստեղից ձեր տուն 7 կիլոմետր է, մարդ պետք է եզի ուժ ունենա, որ քեզ գրկած տանի տուն։ Ես քեզ տաքսով կտանեմ։ Իսկ աստիճանները գրկած կու բարձրացնեմ։ Համա ձայնը։ Հա, ես էլ տենց առաջարկից չէ հրաժարվի։ Վահ է, ես եմ աղպել ապեր։ Ոչ մեկ, աստիճաններից ընկա։